որ զարթնեցի, սկզբից չէի հավատում, էլի որ պատերազմը միջև առաջին ռումբի պայթյուն չլսեցի։ Թշնամու դիրքերում ակտիվացած ինժեներական աշխատանքներից ու երկնքում բազմաթիվ անօդաչուների հայտնվելուց էին Ալեքսանն ու ծառայակիցները հասկացել, հակառակորդն ինչ-որ բան է ծրագրում, ու այդ ինչ-որ բանը երկար չսպասեցրեց։ Օրեր անց սեպտեմբերի 27-ին արթնացան պատերազմի պայթյուններից ու համազարգերից։ Վաշտի հրամանատարի ու սերժանտական անձնակազմով արդեն ամեն ջոկը իր հաշվարկով, իր զենքով բարձացավ իր համապատասխան պոստը։ Չենք կարա մեքենայով գնենք, պետքա ոտքով բարձանենք, որովհետև մեքենայի ճանապարհը ամբողջությամբ ականանետում էին։ Թշնամու աթսների ու ականանետի հարվածների ներքո ստիպված էին վազել, հասնել իրենց դիրքը, հնարավորին արագ մարտական հենակետի պաշտպանությունը կազմակերպելու համար։ Ճանապարհին գոռում է ես, որ ուժասպառ է արդեն դինում ու չգիտեմ, պետք է ես այդ ամեն ինչը հաղթարե, պետք է առաջ բարձանայ։ Շնչակտուրվածքի ընթացքում Ալեքսանի մտքում ծնողներն էին ու քույրերը, չէր հասցրել նրանց հետ խոսել։ Դիրք հասնելու ու այն պաշտպանելու մտքերը տղաների վազքն ավելի արագացրեց։ Պետք էր կասեցնել թշնամուն, թույլ չտալ առաջանալ։ Երբ որ բարձացանք դիրք, տեսանք, որ արդեն հակառակորդի զրահամեքենան առաջ է գալիս։ Դե մեր մոտ մինամետ չկար, որ կրակենք։ Թշնամին առաջ է գալի փոքր-փոքր ջոկատներով։ Կրակ բացեցինք կորտ զենքով հակառակորդի ջոկատների վրա ու կարողացանք իրենց հետ նահանջի հանգեցնել։ Առաջին կորուստն ունեցան երկրորդ օրը, սեպտեմբերի 28-ին, երբ թշնամին գերակշիռ ուժերով հարձակվել էր դիրքերից մեկի վրա, եւ մյուս դիրքերը պաշտպանող զինվորներին հրամայվել էր օգնության հասնել, էրիկներ զոհվել, Վաշտի ամենալուսավոր տղաներից մեկը։ Ինչ որ սթափեցնի քեզ ու ասի, որ կյանքը կարճ է շատ։ Դիրքեր հասնող լուրերից պատերազմի սկզբում կարծել են, թե հաղթում են, թվում էր մի քիչ էլ դիմանան ու վերջ, պատերազմը կավարտվի։ Ալեքսանը պատմում է, որ որոշ ժամանակ հանգիստ է եղել իրենց դիրքերում, նույնիսկ առանց կրակոցների, բայց հարաբերական անդորը երկար չի տևել։ Նստած ենք փեջի մոտ ու այդ բանի այդ գմփոց լսեցինք, ասենք եւի հեռու կրակել։ Ու գմփած մեր վերևի անտառում։ Ու հենց որ գմփած մի փասից ոտքի կանգնեցինք ու զգացինք, որ ասկոլկեն սենց մեր երկուսի արանքով անցավ ու կպավ պատվին, տենց մի րոպե տենց իրար ենք նայում են, որ ինչ կատարվեց էլի խիղ ու հասկացանք, որ կռիվը շարունակվում է դեռ երկար է լինելու։ Պատերազմի առաջին շաբաթներին թեժ մարտեր են մղել, համառորեն պաշտպանվել։ Գրոհներով ոչնչի չհասնելով հակառակորդը սկսել է հեռահար հրետանիով հարվածել, ավելի ուշ կիրառել միջազգային իրավունքով արգելված զինատեսակներ, կասետային ու ֆոսֆորային ռումբեր։ Ֆոսֆորի կրակոցներով իրենք նպատակներից մեկն էր անտառները վառելը, ծխի մեջ կորցնելը մեր զորամասը։ Ահա եղել 3-4 օր սենց ամբողջությամբ ծխի մեջ էր ու երկնքից կարծես կարմիր արևը մենակ երևում։ Ամպերի փոխարեն ծուխ էր։ Այ ծուխը ելնում անտարից։ Այս տղեկին մեռն չախելով։ Պատերազմի առաջին օրից հոսանք չլինելու պատճառով 44 օրերի ընթացքում Ալեքսանն ընտանիքի հետ ընդամենը մեկ անգամ է խոսել։ Նախ հորը, ապա մորն ու քույրերին է զանգել։ Հուզմունքով է հիշում, նրանց ձայնը լսելիս ուրախությունը չափուսահման չկար։ Մյուս զանգն արդեն ռազմական գործողություններից հետո է եղել դեկտեմբերին։ Իմ նկարներն էին սոցցանցիայում տեսել, գիտեին, դա ինձ են ենթադրում, որ ողջ եմ։ Դիրքապահների մարտական ոգին ավելի է բարձրացրել թիկունքի աջակցությունը։ Ալեքսանը հիշում է սահման ուղարկած յուրաքանչյուր իր, ծխախոտի միջև ձեռագործ գուլպաներ։ Կարծես փաստում էր, ամբողջ ժողովուրդն է հայրենիքի պաշտպանության համար կյանքը չխնայող առաջնագծի տղաների թիկունքին։ Իսկ ամենալավ պահերը հանգստի րոպեներն էին, երբ տղաները քթի տակ կամ խմբով երգում էին ու մի պահ կտրվում ահեղ իրականությունից։ Սահմանին դիրքը հպարտ, հսկում էր քաջ զինվորը, ապրիլ երկուս լույս գիշերը, թշնամին ընկավ, հարձակվեց ու կռիվ եղավ, պատերազմ մեկ առօրյա։ Շնամինը։ 44 օրերի ընթացքում պատերազմի բոլոր արհավիրքներն ապրած Ալեքսյանը պատմում է, որ տղաները գիտակցում էին հանուն ինչի են կռվում, հանձնվելու, նահանջելու, մարտական բնագիծը լքելու միտքն անգամ չեն ունեցել, որովհետև իրենց դիրքի հետևում ընտանիքներ, հարազատ ժողովուրդը, հայրենիքը։ Ինչ որ ժամը 6-7-ի կողմերներ արդեն մի քիչ քնածոտ վիճակ ամտես, բայց կանգնած ենք էլի։ Օր 10 առավոտը բայջեր թուրքերի համար։ Մենք գրադով խփեցինք իրենց դավշնոսը։ Ինչ պոզիցիան էինք ընդասել։ 1.5 ամիս տևած մարտերից հետո նոյեմբերի 10-ի առավոտյան տղաները լսեցին բոթը։ Սկզբում հաշտվել չէր լինում իրողության հետ, որոշ ժամանակ անց միայն Ալեքսյանը հասկացավ՝ հաղթողները զոհված տղերքն էին։ Ոչ զինվորն է պարտվել, ոչ ժողովուրդն է պարտվել։ Որովհետև զինվորն էլ ժողովուրդն էլ իր միջից ամեն ինչ արել է, որ այդ հողը պաշտպանի, պարկել է այդ հողի վրա, բայց չի տվել։ Անցած 1 տարում էլ է Ալեքսյանը համոզվել, շարքային զինվորներին ու նրանց դաշտային հրամանատարներին թշնամին չի հաղթել։